Գագիկ ջան, շնորհավորում եմ նախ ծնունդդ։ Երկրորդն շնորհավորում եմ բանանցին հաղթանակի կապակցությամբ, գոլի հեղինակ դարձար։ Խնդրում եմ երկու բառ խաղի մասին եւ անձամբ քո խաղի մասին։ Շնորհակալություն ծնունդը շնորհավորելու համար եւ մեր հաղթանակի շատ դժվար խաղ ստացվեց։ Այսօր հեշտ հաղթանակներ չեն լինում, ամեն մրցակից հետո դիմիջը վերջացնենք։ Պաշտպանությունում շատ սխալներ արեցինք, ծանրացրեցինք մեր խաղը այդքան։ Կարևորը, որ մնավորներ հաստատեցին, չգործեցին։ Շատ լավ, շնորհակալություն։